Ո՞ր սոցցանցերն եք դուք գերադասում։ Facebook, Instagram, Facebook, Instagram. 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 Facebook. Ничего. Ну, наверное, там все интереснее и свежее из-за этого. В Инстаграме или в Facebook? И там, и там. Ой. Facebook, Instagram. Դա դեռ ավելի շարժն ավելի շատ է, ավելի հետաքրքիր է։ Ընկերությունը դեռ ավելի կան։ Հեշտ է շփումը, թե այլ երկրների ընկերների հետ, թե տեղի շրջապատի հետ։ Հիմնականում Facebook եւ Instagram։ Նորությունները հիմնականում կարդում եմ Facebook-յան էջով, իսկ արդեն ընդհանուր ժամանցային նկարներ եւ այլն այդ ամենը դիտում եմ Instagram-յան էջով։